Բարև ձեզ։ Առաջիկա ընտրություններից հետո սպասվում են օրենսդրական լուրջ փոփոխություններ, դրական փոփոխություններ, էական փոփոխություններ, որոնց հիմքում դրված է լինելու մարդասիրությունը։ Քանի որ մարդասիրության սկզբունքը, հումանիզմի սկզբունքը միշտ պետք է ուղեկցի իրավապահ գործունեությանը, արդարադատությանը, սակայն ցավոք այսօր Հայաստանի Հանրապետությունում չի կիրառվում կամ գրեթե չի կիրառվում։ Առաջին այդպիսի փոփոխությունը հետևյալն է։ Նախնական կալանքի 1 օրը հավասարվելու է ազատազրկման 2 օրվան, եւ տնային կալանքի 1 օրը հավասարվելու է ազատազրկման 1.5 օրվան։ Սա շատ լուրջ, դրական եւ էական փոփոխություն է, որը տեղ է գտել նախընտրական ծրագրում, ներկայացվել է Կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ ուժը, դաշինքը հանձնառու է իրականացնելու այս օրենսդրական շատ կարեւոր փոփոխությունը։ Ի տարբերություն իշխանության կողմից տրված բանավոր խոստումների, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը իր խոստումները ամրագրում է իր նախընտրական ծրագրում եւ երբևիցե իր կողմից տրված խոստումները ոչ դրժել է եւ ոչ էլ դրժելու է։ Ծրագրում առկա են նաեւ օրենսդրական մի շարք այլ դրական փոփոխություններ, որոնց մասին եւս հետագայում կխոսեմ։ Լավ եղեք։